Տարածաշրջան այցի շրջանակներում երկու օր առաջ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներն Ադրբեջանի մայրաքաղաքում մի շարք հանդիպումներ են անցկացրել, այդ թվում նաև այդ երկրի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Բաքվում ամլո ասուլիսին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Ջեյմս Վորլիկը հայտարարել էր. I've spoken personally with President Aliyev and I know that he is committed to the negotiations. Ես անձամբ եմ զրուցել նախագահ Ալիևի հետ, նա հավաստիացրել է, որ հավատարիմ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը և պատրաստ է հանդիպել Հայաստանի ղեկավարին, ասել է Վորլիկը և հավելել. Մենք կքննարկենք նախագահների հաջորդ հանդիպումը կազմակերպելու հարցը։ Երբ և որտեղ կհանդիպեն Հայաստանի և Ադրբեջանի նախագահներն ու Օրլիկը դեռ չգիտի, իսկ ահա երկու երկրների արտգործնախարարների հնարավոր հանդիպման վայրն ու օրը հայտնի է։ Համանախագահները հույս են հայտնել, որ Մամեդյարովի ու Նալբանդյանի հերթական հանդիպումը կարող է տեղի ունենալ Համբուրգում դեկտեմբերի 8-ին և 9-ին կայանալիք ԵԱՀԿ արտգործնախարարների հերթական հավաքի շրջանակներում։ Ադրբեջանական և ռուսական մամուլը հայտնում են նաև, որ Բաքվում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ամերիկացի համանախագահն ընդգծել է, թե նախագահների հանդիպումների կարևոր թեմաներից մեկը մեջ բերում է օկուպացված տարածքների ազատումն է, սակայն բանակցություններին քննարկվում է կարգավորման ամբողջ փաթեթը, այլ ոչ թե առանձին էլեմենտները։ Որլիկի փոխանցումը մյուս կողմից Ղարաբաղի կարգավիճակի հարցն է, ինչպես նաև փախստականների վերադարձի և խաղապահ ուժերի տեղակայման հարցերը։ Մինսկի խմբի համանախագահը նաև ընդգծել է, որ իրենք ողջունում են այն, որ Իլհամ Ալիևը բարձրացրել է Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Հիշեցնեմ, ռուսական ՌԻԱ Նովոստին տված հարցազրույցում Ալիևը հայտարարել էր, որ որոշ պայմանների դեպքում Ադրբեջանը պատրաստ է Լեռնային Ղարաբաղին տրամադրել ինքնավար հանրապետության կարգավիճակ։ Հավելեմ նաև, որ Բաքվում Օրլիկը ընդգծել է, որ այսօր կա հնարավորություն շարունակել Վիեննայում և Սանկտպետերբուրգում մեկնարկած գործընթացը։ Հավելեմ նաև, որ ադրբեջանական լրատվամիջոցները Օրլիկի հայտարարություններից առանձնացրել են շրջանների վերադարձը և ստատուս քվոյի փոփոխման անհրաժեշտության դրույթները, իսկ ռուսական մամուլն էլ առանձնացրել էր խաղապահ ուժերի տեղակայման հարցը։